Ադրբեջանը շարունակում է իր ցեղասպան քաղաքականությունը Արցախի շարունակվող լիակատար պաշարման ֆոնին, ակտիվացնելով թշնամանքը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ։ Այս մասին Facebook-յան իր էջում հերթական անգամ ահազանգել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանը, հավելելով, որ Ադրբեջանի իշխանությունը հայ առաքելական եկեղեցին անվանում է ռևանշիզմի և պատերազմի քարոզիչ, որի դեմ պետք է պայքարել։ Հատկապես թիրախավորված են հայոց կաթողիկոսներն ու Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, խոշոր վանական համալիրներն ու եկեղեցինները, օրինակ Նորավանքը, Հաղարծինը, Գեղարդավանքը։ Նրանք անգամ փոխել են Էջմիածի անվանումը, նշել է Թաթոյանը։ Նրա խոսքով այս ամենը լայնածավալ ներկայացվում է որպես ադրբեջանական, առավել կոնկրետ ալբանական կամ ուդիական հուշարձաններ, ընդ որում խոսքը թե Հայաստանում, թե Արցախում գործող կամ չգործող եկեղեցիների մասին է։ Ավերված կամ կիսականդ հայկական եկեղեցիները ներկայացվում են իբրև հայերի կողմից ավերված ադրբեջանական մշակութային հուշարձաններ, սա անմիջականորեն ուղղված է էթնիկ հայկական ինքնության վերացմանը։ Այս ամենն արվում է, այսպես ասած, արևմտյան Ադրբեջան կեղծ հայեցակարգի շրջանակում, որով նկատի է ունեցվում ամբողջ Հայաստանը, գրել է Արման Թաթոյանը։ Մարդու իրավունքների նախկին պաշտպանը արձանագրել է նաև, որ Ադրբեջանի իշխանությունը ջանքեր է գործադրում ոչ միայն երկրի ներսում, այլ նաև դրսում կրոնական թշնամանք բորբոքել հայերի նկատմամբ։ Ադրբեջանի նախագահը մուսուլմանական աշխարհին մի քանի անգամ կոչ է արել վրեժխնդիր լինել հայերից ու Հայաստանից, բացարձակ կեղծիքով մեղադրելով մեր ժողովրդին իսլամոֆոբիայի մեջ։ Այս ամենի հետ մեկտեղ ադրբեջանական իշխանությունը կեղծ ցուցակներ կազմելով Հայաստանի ամբողջ տարածքը ներկայացնում է Ադրբեջան, ընդ որում Բաքվում փորձում են նաև կոնկրետ մարդկանց հավաքագրել, տեղավորել քարոշչության մեջ։ Նույն քարոշչության շրջանակում արդեն կազմվում են, այսպես ասած, արևմտյան Ադրբեջան վերադարձողների ցուցակները։